եք որոշել, առաջադրվում եք նախընտրական այսպես ցուցակի համար, թե ոչ, ինչ որոշում եք կայացրել։ Չեմ առաջադրվել։ Ինչու՞։ Տարբեր են պատճառները։ Ես ցանկանում եմ նախապատմություն ասել մի փոքր։ Ընդհանուր առմամբ երևի թե շատերը գիտեն, որ ես մասնագիտությամբ ճարտարագետ եմ եւ իմ ամբողջ կենսագրության ընթացքում աշխատել եմ Հայաստանում տնտեսական զարգացման ուղղություններով, տարբեր երկրների հետ միջազգային մեծ պրոյեկտներ եմ բերել Հայաստան գործընկերներիս հետ եւ իհարկե իմ կենսագրության ընթացքում զբաղվել եմ քաղաքական գործունեությամբ եւ դրա հիմնական մղող ուժը այն է եղել, որ Հայաստանում պարբերաբար ընտրություններ են կեղծվել եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքը չի արտահայտվել եւ ինքս շատ լինելով նաեւ պատասխանատու եւ ակտիվ քաղաքացի մշտապես մասնակցել եմ քաղաքական միջոցառումների։ Ինքս հիմա հասարակական կազմակերպության քաղաքացիական նախաձեռնության անդամ եմ եղել, հասարակական կազմակերպություն ենք հիմնադրել, որի առաջին հիմնադիր ղեկավարը եղել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հաջորդը ես եմ ընտրվել եւ ղեկավարել, դրանից հետո քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր վարչության անդամ եմ ընտրվել եւ Հայաստանում տեղի է ունեցել 2018 թվականի հեղափոխությունը, որից հետո ունենալով նաև պատասխանատվություն քաղաքական առումով, ինձ առաջարկվել է զբաղեցնել այն ժամանակ կապի, տրանսպորտի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության նախարարի պաշտոնը։ Սկզբում եղել եմ առաջին փոխնախարարը, որովհետև կոալիցիոն գործընկերներից մեկին էինք տվել նախարարի պաշտոնը, այնուհետև նախարարի պաշտոնն եմ զբաղեցրել, իրականացրել եմ տրանսպորտի նախարարության բավականին լուրջ ռեֆորմ, ճանապարհաշինության եւ այսինքն այդ բոլոր զարգացումները ձեր աչքի առաջ են եղել։ Դրանից հետո եղել եմ հիմնադիր նախագահը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության, որտեղ հիմնաքարային մեր խնդիրը, որի պատասխանատվությունը ստանձնել եմ, եղել է ռազմարդյունաբերության կայացումը, ինչպես նաև բարձր տեխնոլոգիական ոլորտում շուրջ 5 անգամ շրջանառության ավելացումը, որը հենց այդ տարիների ընթացքում է տեղի ունեցել։ Մենք ռազմարդյունաբերությունը կարելի ասել, որ զրոյից Հայաստանում հիմնել ենք եւ այսօր արդեն կես միլիարդ դոլարի շուրջ եռամյա պայմանագրեր են կնքվում։ Դրանք այն ամենի արդյունքում են, որ հենց այդ տարիներին այն բոլոր ռիսկային հարյուրավոր նախագծերը, որոնք մեր ընկերությունների կողմից, գիտահետազոտական խմբերի կողմից եւ նաև նախարարության ու ռազմարդյունաբերական կոմիտեի կողմից, պաշտպանության նախարարության կողմից առաջադրվել են եւ ֆինանսավորվել են եւ ես հիմա որից հետո 2020, ինչպես։ Գալիս եմ մեր օրը։ Ես ընդամենը ուզում եմ նախապատմությունը ասեմ, որովհետև դուք հարց եք տալիս, թե ինչով է պայմանավորված։ Ես հիմա պատասխանում թե ինչով է պայմանավորված։ Հույս ունեմ, որ հետաքրքիր է, ամեն դեպքում հետաքրքիր է, հարգելի գործընկերներ, քանի որ շատ կարևոր է այս իմ ասածը, որովհետև պատճառահետևանքային կապի մեջ է այն բանի հետ, թե ես ինչու չեմ առաջադրվում քաղաքացիական պայմանագրի մեր նոր ցուցակում, խնդրում եմ, որ թույլ տաք ես ավարտեմ, որովհետև շատ երկար չի տևի, այսինքն ես մանրամասների մեջ չեմ խորանա։ 2021 թվականին քաղաքացիական պայմանագրի ցուցակով ընտրվել եմ Ազգային ժողովի պատգամավոր, այնուհետև Ազգային ժողովի փոխխոսնակ։ Ես տեսել եմ, որ Հայաստանում ժողովրդավարությանը վտանգ է սպառնում եւ ինքս նորից ներգրավվել եմ քաղաքական պրոցեսների մեջ։ Այժմ, այս պահին ես տեսնում եմ, որ մենք անդառնալի կետում ենք գտնվում այն առումով, որ ժողովրդավարությունը Հայաստանում հաստատված է եւ մեր ժողովուրդը իր որոշումներով եւ քվեարկություններով տեր է կանգնում դրան։ Ես տեսնում եմ, որ մեր քաղաքական թիմը ամբողջական եւ լուրջ կազմով ներկայացված է ցուցակում եւ ես տեսնում եմ, որ ես առավելագույնս արդյունավետ եմ բիզնեսի զարգացման Հայաստանում տեխնոլոգիական ոլորտի կայացման, ռազմարդյունաբերական ոլորտի կայացման եւ զարգացման, եւ ես տեսնում եմ, որ Հայաստանում արժեք ստեղծող հատվածում շատ ավելի մեծ անելիքներ ունեմ իմ կուտակած փորձով, գիտելիքներով եւ ես չեմ ցանկանում ավելորդ համեստություն անել եւ ուզում եմ ասել, որ իսկապես տեսնում եմ, որ կարող եմ այդտեղ իմ պետությանը եւ ժողովրդին ավելի մեծ ծառայություն մատուցել։